վիճակում Վրաստանի մարդու իրավունքների պաշտպանության աշխատակազմ։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլիի վիճակը ծայրահեղ ծանր է։ Այս եզրակացությանն են հանգել մի խումբ բժիշկներ, որոնք աշխատում են մարդու իրավունքների պաշտպան Նինո Լոմջարիայի կառույցի ներքո։ Եվրոնյուզի փոխանցմամբ քաղաքական գործչի հետազոտության արդյունքների վերաբերյալ զեկույցում նշվում է, որ իրեն անհապաղ տեղափոխում են ընդհանուր հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունք։ Բժիշկները պնդում են, որ բանտային հիվանդանոցը, որտեղ գտնվում է Սահակաշվիլին, անհրաժեշտ պայմաններ չի ապահովում հիվանդին օգնելու համար։ Նախկին նախագահը ձերբակալվել էր հոկտեմբերի 1-ին անսպասելիորեն Վրաստան վերադառնալուց հետո։ Կառավարությունը պնդում է, որ նա պետք է պատիժ կրի իր դեմ հարուցված քրեական գործերով։ Սահակաշվիլին հացադուլ է հայտարարել։ Նրա կուսակիցներն ասում են, որ նա 48 օրը չի սնվել։ Քաղաքական գործիչը խոստանում է դադարեցնել բողոքի ակցիան, եթե իրեն տեղափոխեն մասնավոր կլինիկաներից մեկը վերականգնողական նպատակով։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. «Ժամանակին դուք դաշնակներ, վրեժ խնդիր եղաք հայոց ցեղասպանությունն իրականացնող թուրք փաշաներից, Թայլաթից, Էնվերից, Ջեմալից, իսկ այսօր դարձել եք թուրք քոչի վարձկանները, խրախուսում, թիկունք եք կանգնում թուրք քոչին, որ կրկին գա իշխանության»։ Այսօրվա դաշնակ պարագլուխներիդ չի հետաքրքրում, թե ով կլինի հայոց գահին՝ թուրք քոչը, Ալիևը, թե Էրդողանը։ Կարևորը ձեզ պորտֆելներ ու շատ փող խոստանան։ Այդքան ծախված եք, այնքան ծախված, որ իմանալով, որ քոչը թուրքի տղա է, թիկունք եք կանգնում նրան, բնավ չեմ կասկածում, որ չեք կռահում քոչի Հայաստանը կործանելու հեռահար նպատակները, բայց շատ փողերի և պորտֆելների տիրանալու գայթակղությունը շատ ավելի մեծ և զորեղ է, և դեռ անամոթաբար հայրենասիրությունից եք բարբաջում, թու անիծված լինեք, ազգից է ցեր, ինչքան դիմանանք խարդավանքներին ձեր, հուսամ, ձեր միջից կգտնվեն ասալայի նման նվիրյալներ և կմաքրեն դաշնակցության ճակատին դաջված դավաճանների խարանը, և քոչին ու իր վարձկաններին թուրք փաշաների ճակատագրին կարժանացնեն։ Միայն այդ ժամ մեր ազգը կխաղաղվի և կմիաբանվի, դժողքի բաժին լինեք Ղարաբաղյան կլանի պարագլուխներ և նրան ժամանակավոր Աստծո անեծքը ձեզ, Սոնա Արշունեցի, գրող, հրապարակախոս։ Հայաստան խմբակցության պատգամավորները զոհված Տարոն Սահակյանի վերաբերյալ կեղծ լուրը տարածում են Պաշտպանության նախարարության և նրա եղբոր հերքումները։ Փաստինֆոյի լրատվական կայքը այսօր տեղեկություն է տարածել, թե Ռուստամ Մուրադովի միջնորդությամբ հատուկ չվերթով Բաքվից Երևան տեղափոխված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայող Տարոն Սահակյանը նոյեմբերի 16-ին ադրբեջանական սադրանքի ժամանակ թշնամու զինծառայողները գերեվարել ապահրաման է ստացել ազատ արձակել, և իբր թշնամուն գերի վերցրած Տարոնը նրանց ազատ է արձակել, ապա ինքը գերեվարվել։ Այս լուրը պաշտոնապես հերքել է պաշտպանության նախարարությունը, նշելով, որ ադրբեջանական զինվորների գերեվարման, ապա նրանց հանձնելու դեպք տեղի չի ունեցել, բացարձակ ոչ մի կապ չունի իրականության հետ, առավել քան ակնհայտ է, որ նման իրադրության պարագայում հայկական կողմը գերիների առնվազն համարժեք փոխանակում կիրականացներ, ասված է պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։ Շատ չանցած լուրը հերքել է նաև Տարոն Սահակյանի եղբայրը Ռոման Սահակյանը։ «Ես այս պահին մորգում եմ, ոչ մի բան չկա, եղբայրս գերի չի ընկել իրեն, խոշտանգելով չեն սպանել, Տարոնը զոհվել է տեղում բեկորային վնասվածքից, նռնակի պայթյունից», Լուրեր.com-ին է հայտնել նա։ Եվ չնայած լուրը հերքվել է, և Տարոն Սահակյանի հարազատ եղբոր և պաշտպանության նախարարության կողմից, այն համացանցում ակտիվորեն տարածվում է, հատկապես անդիմադիրների կողմից։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավորներ Ագնեսա Խամոյանը և Արթուր Ղազինյանը լուրը տեղադրել են իրենց Facebook-յան էջերում։ Արթուր Ղազինյանը Civic.am-ի հետ զրույցում ասաց, որ հեռացրել է գրառումը իր Facebook-յան էջից, տեսա եղբոր գրառումը, հանել եմ արդեն, շատ-շատ ավելի հաճելի կլիներ, որ դա սխալ լինի, այդ նյութը դրված է Փաստինֆոյում, ինձ համար այն վստահելի աղբյուր է։ Մեր հարցին պաշտպանության նախարարության հերքումը կամ Տարոն Սահակյանի եղբոր հայտարարությունը չեք պատրաստվում տեղադրել ձեր Facebook-յան էջում, Արթուր Ղազինյանը պատասխանեց. «Եթե դա ես անձամբ հեղինակած լինեի, ես կգրեի, բայց հեղինակը ես չեմ եղել, Փաստինֆոն տվել է նյութը, որևէ բան դնելու կարիք չկա»։ Նշենք, որ այս ապատեղեկատվությունը, որը հիմնված է Տարոն Սահակյանի ընտանիքին ճանաչող կողբի նախկին համայնքապետի խոսքերի հիման վրա, իր Facebook-յան էջից չի հեռացրել ԱԺ պատգամավոր Ագնեսա Խամոյանը։ «Տպավորություն է, որ ԱԺ ընդդիմադիր պատգամավորները ամեն ինչ անում են խուճապ տարածելու համար, և առանց այդ էլ հոգեբանական ծանր վիճակում գտնվող գերիների հարազատներին գրգռում են և երկրում քաոսի իմիտացիա ստեղծում»։
Այս ամենին շուտով կփոխարինի կոշտ ձեռքը, որը ոչ մի ընդհանուր բան չի ունենա Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի դարաշրջանի հետ, Սարգիս Սատուրյան։ Սարգիս Սատուրյանը կարևոր գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Երբ պետությունը կառավարում են քաղաքացիների անվտանգությունը գումարով եւ այլ մասշտաբային շահերով փոխարինող անհատ քաղաքական գործիչները, որպես կանոն նրանց փոխարինելու են գալիս բռնապետական ռեժիմները։ Ու դա հեշտ է բացատրել, քանզի ժողովուրդն է իշխանություններից պահանջում այն, ինչը որ իրեն է բավարարում՝ անվտանգությունն ու ստորացումների բացակայությունը։ Մինի սուլթանատը այդ ճանապարհն անցել է 1990-ականներին, համաձայնելով Ալիևների կլանի ժառանգության բռնապետությանը։ Պատմությունից ոչ մի բան չի հիշեցնում դա։ Գերմանացիները երբեք Հիտլերին չեն ընտրի, եթե առաջին համաշխարհային պատերազմում լիներ հակառակ արդյունքը։ Հենց Արցախի հարցն է Ադրբեջանի դիկտատուրային հնարավոր դարձրել, խնդիրը կվերանա, կվերանա նաև դիկտատուրան։ Այնպես որ հայերը պատասխանատվություն են կրում Ալիևի կրտսերի համար։ Դա ոչ միայն ադրբեջանական, այլ նաև հայկական կարման է։ ՀՀ-ն այսօր այդպիսի փուլ է ապրում, դեմագոգային և կառավարչական քաոսին փոխարինելու է գալու կոշտ ձեռքը, սակայն այն միանգամից չի գա և այն կերպով չի գա, ինչպես հարևանների մոտ է։ Իմիջայլոց այդ կոշտ ձեռքը ոչ մի ընդհանուր բան չի ունենա Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի դարաշրջանի հետ։ Նրանց վերականգնումն այլևս չի լինի իր յուրաքանչյուր զիջմամբ, Մինի Սուլթանատին, Թուրքերին և Կրեմլին, Նիկոլ Փաշինյանը մոտեցնում է, ինքն էլ չի նկատում դա, բռնապետության ռեժիմը ՀՀ-ում։ Մարդիկ կարող են երկար ժամանակ ապրել աղքատության մեջ, սակայն պատրաստ չեն երկար ապրել նվաստացումների մեջ, թեև դժվար թե որևէ մեկը վիճի ինձ հետ, եթե ասեմ, որ աղքատությունը նվաստացնում է մարդուն, այո, նվաստացնում է, սակայն ոչ այնքան, ինչքան դա անում է պատերազմը և դրա հետևանքները։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում գրում է. Մինչդեռ 3 սույն թվականի նոյեմբերի 16-ին ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական սադրանքն էին նախաձեռնում և գնդակոծության ենթարկում հայկական դիրքերը, այդ նույն ժամանակ և մինչև հիմա մի շարք կղկղանքներ աչքի էին ընկնում կոլաբորացիոնիզմի վառ դրսևորմամբ։ Շշմել կարելի է, թե ինչ խանդավառությամբ են զոհերի քանակը գրում մեր գերեվարված տղաների տեսանյութերը ակտիվորեն տարածում և այն էլ նույն մարդիկ, բայց տարբեր նյութերի մեկնաբանություններում, և դա այն պարագայում, երբ ՊՆ-ն նման տվյալներ չէր հրապարակել, իսկ նշածս անձանց կողմից ակտիվորեն տարածված թե տեսանյութերը և թե ինֆորմացիան վերցված էր ադրբեջանական կայքերից։ Այսինքն ստացվում է, որ աբորտից մի կերպ պլստացած մի քանի հարյուր ինչ-որ գոյացություններ բնակվելով ՀՀ-ում փաստացի ծառայում են իշխան Ադրբեջանի տարածելով խուճապ և ինֆարկտի հասցնելով հազարավոր մարդկանց։ Պատերազմական իրավիճակը երկրի ղեկավարի հրաժարականը պահանջողներդ գիտակցված հանցանք եք կատարում։ Ես ցավում եմ, որ տարական գիտելիքներ չունեք, կամ թացը չորից տարբերելու ունակություն, և կամ էլ ունեք, բայց ձեզ ավանակի տեղ դրած ձգտում եք հասնել ձեր բաղձալի երազանքին։ Երկրի ղեկավարի աթոռին տեսնել արդեն անթաքույց թշնամու թելը թելող Քոչարյանին օրինակ, որը Սյունիքը առանց շունչ քաշելու կհանձնի իրեն մեր երկիր գործուղած անձանց հրամանով, որովհետև ձեր նմաններին խոստացել է սոված չթողնել, իսկ դուք մեկ օր առանց աշխատելու կուշտ մնալու խաթր ձեր ծնողներին էլ կվաճառեք։ Ազգային անվտանգության ծառայությունը լրջագույն աշխատանքներ պետք է կատարի պատերազմական իրավիճակում խուճապ տարածող և թշնամու հետ, պասերով հաղորդակցվող ՀՀ քաղաքացիների հետ, որ երկիրը չտանեն կործանման, առանց այն էլ մեր ինքնիշխանությունն ու անկախությունը վտանգված է, և նման անձանց մեկուսացումը հասարակությունից կարող է փրկել իրավիճակը։ Ողջունում եմ բոլոր այն գիտակից մարդկանց, որ անկախ իրենց ունեցած քաղաքական տարբեր հայացքների, պատերազմի ժամանակ կանգնած են մեր պետության և պետականության կողքին։ Պետք է կանգնել իշխանությունների կողքին եւս, քանզի այս պարագայում նրանց կողմից կատարվող բոլոր քայլերը հայանպաստ են։ Երբ թշնամին ներխուժում է ՀՀ լեգիտիմ տարածք և թշնամու կատարած ոտնձգությունները քննադատելու փոխարեն քննադատում եք սեփական երկրի ղեկավարությանը, այդ դա լուրջ կասկածների տեղիք է տալիս։ Գնացեք սառը ջրով ցնցուղ ընդունեք և մի թեժացրեք իրավիճակը, ու մի շահարկեք այն մարդկանց անունները, ովքեր զոհվեցին հանուն ձեր նմանների, որ ստեղնաշար մաշեցնելով ու անեցքներ բաշխելով եք օրներդ անցկացնում, որ հայրենիքի համար երբևէ ոչինչ չարած բոլորից բարձրեք բղավում հայրենասիրությունից, գոնե լռեք հանուն հայրենիքի իսեր Աստծո, հերիք եք այդ առաքվեք։